herhalde ve ben kişi bicazım tabii. O yüzden mesela ama şimdi çok adım anadır. Yes, երեք վայր տարուցան կապված ես նախ զման մենք տեղ ունեցածի քաղաքական նշանակությունը գնահատեն եւ նաեւ մյուս արդեն ավելի մանրամասն հարցեր եթե կունենաք կպատասխանեմ ես ուզում եմ մենք գնահատենք ես չէի ուզի որ մենք գերագնահատենք տեղ ունեցածը բայց նաեւ չէի ուզի որ թերագնահատենք որովհետեւ շատ կարեւոր է արձանագրել որ ըստ էության առաջին անգամ Հայաստանը եւ Ադրբեջանը սեղանի շուրջ լուծել են հարց եւ ուզում եմ ելին գծել որ իհարկե այդ ձեռքբերումը եւ Ադրբեջանի համար, բայց ես ուզում եմ ընդգծել որ սա քեական ձեռքբերում է նաեւ Հայաստանի Հանրապետության համար, ինչ ձեռքբերում է ըստ էության Հայաստանը եւ Ադրբեջանը արդեն երկկողմանի ստորագրություններով հաստատեցին եւ հաստատեցին միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումը եւ հաստատեցին, որ սահմանազատման գործընթացում ոչ թե նոր սահման է ստեղծվելու, այլ վերարտադրվելու է խորհրդային միության փլուզման պահին դե յուրե իրավական նշանակություն ունեցող սահմանը։ Սա կարևոր նշություն, որովհետեւ դուք գիտեք 88-ից 91 թվականին տարբեր շարժեր են եղել եւ իրադարձություններ են եղել, հենց այս քննարկումների շուրջ առանցքային բանավեճերից մեկը նա է, թե ինչպես ձևակերպել, որ հենց նկատի առնվի խորհրդային միության փլուզման պահին դե յուրե իրավական նշանակություն ունեցող սահմանների վերարտադրման փաստը, եւ մենք սա շատ կարեւոր ձեռքբերում ենք համարում։ Ես ուզում եմ արձանագրել նաեւ, որ այս իրադարձությունը համարում եմ անկյունաքարային մեր ինքնիշխանության, անկախության զարգացման հաջորդ փուլի համար, բայց սա անկյունաքար է եւ այդ անկյունաքարի շուրջ մենք պետք է կարողանանք այդ կառուցման ստեղծման գործընթացը իրականացնել։ Ուզում եմ նաեւ ընդգծել, որ այս որոշումը էականորեն նվազեցնելու է անվտանգային այն ռիսկերը, որը մենք ունենք նախ Բաղանիս, Ոսկեպարտ, Իրանց հատվածում, բայց ընդհանրապես նաև Հայաստանի Հանրապետության սահմանի ամբողջ երկայնքը, որովհետև եթե դուք նկատել եք, մենք պայմանավորվել ենք հիմա այս հատվածի վերաբերյալ, բայց նաև հիմնարար սկզբունք ենք որդեգրել հետագա սահմանազատման ողջ գործընթացի համար, ինչը նշանակում է, որ մենք կարող ենք բոլոր վիճահարույց հարցերը արդեն իսկ ձեռքբերված պայմանավորվածությունների համաձայն նստել եւ բանակցությունների սեղանի շուրջ լուծել։ Հիմա տեղում հաստատված իրադրության հետ կապված Ոսկեպար։ Ոսկեպարում ըստ էության արձանագրվել է այն, ինչ մենք պայմանավորվել ենք ոսկեպարցիների հետ։ Այսինքն ես նաեւ մեր սիրելի ոսկեպարցիներին խնդրեցի, ասի գիտեմ, հենց դուք ստորագրվի, գալու են ասեն, վայ, ես ինչի, ես ուրիշ բաներ, ուրիշ բան ասցին, ուրիշ բան արեցին, ես իրանց հետ է դալիճի ներսում ասցի, որ խնդրում եմ չհավատակ, որովհետև այն ինչ պայմանավորվել են, ամեն ինչ հենց այդպես է։ Նույնը վերաբերվում է նաև Կիրանցի հետ կապված, երևի մեր խոսակցությունների ժամանակ մենք շատ աշխատանքային դետալների մեջ չենք խորացել, բայց նաև ուզում եմ ասել, եւ Կիրանցում, եւ Ոսկեպարում, նու բերքաբերում ընդհանրապես այս խնդրի ծագումը բացառված էր, դրա համար այդ թեմայով այնտեղ չեմ խոսել։ Ես ասել եմ, որ եթե հանկարծ սահմանազատման գործընթացում կպարզվի, որ ինչ որ տների, ինչ որ հողամասերի հետ կապված խնդիր կա, բնականաբար մենք մեր բոլոր քաղաքացիների իրավունքներին դեր կկանգնենք, այնտեղ որտեղ անհրաժեշտ կլինեն այն լուծումներ, մենք նույն բնակավայրում նոր տներ կկառուցենք կամ կֆին, եթե տենց անհրաժեշտ, ես ուզում եմ սա ֆիքս է։ Այսինքն հնարավոր է, որ չլինի այդ անհրաժեշտ։ Գիտեք, տեսեք, ես ուզում եմ մի սահմանազատումը ինչ է, մեծ քարտեզներից մենք գալիս ենք, կանգնում ենք հողի վրա, բայց նույնիսկ ամենավերջին աշխատանքային քարտեզը ինքը ունի բան, շեղումներ ունի, այսինքն ամենաբան այն քարտեզները, որոնք օգտագործվում են դելիմիտացիայի համար,
իրանք երբ որ դառնում են նկարագրություն, որոշակի շեղումներ ունենում են։ Եվ այդ շեղումները, տեսեք, եթե հիմա մենք մեզ հաջողվի սա պահել աշխատանքային մակարդակում եւ հարցը չդարձնել քաղաքական օրակարգի մաս, բնականաբար սահմանազատման հանձնաժողովը եւ մեր կողմից եւ իմիջալոց ուզում եմ ասեմ, այն նույն խնդիրները, որոնք ծագում են մեզ համար, այդ նույն խնդիրները ծագում են տեղտեղ, հնարավոր է ծագեն նաեւ Ադրբեջանի համար։ Այստեղ ի՞նչն է տարբերությունը, որ ադրբեջանական գյուղերում մարդիկ չեն ապրում, մեր գյուղերում մարդիկ ապրում են, այսինքն այստեղ այս տարբերությունը կա եւ նկատի ունեմ, այնպես չի, որ այդ իրադրությունները, որովհետեւ այդ գյուղերը խորհրդային միության ժամանակ իմիջավորելոց ոսկեպար եւ աշաղը ասկի պարը, ըստ էության այդ գյուղերը իրար մեջ են եղել եւ ասենք նույնը Կիրանցը եւ Խելիմլի գյուղը շատ մոտ են եղել իրար համարյա կապած։ Նկատի ունեմ բոլոր հարցերը կլուծվեն եւ բոլոր հարցերը լուծելի են։ Էլեմ ասում, ի՞նչ նկատի ունեմ լուծում ասելով։ Եվ ես եւ ոսկեպարի մեր սիրելի հայրենակիցների հետ հանդիպման ժամանակ եւ Կիրանց հետ, Կիրանցի մեր ժողովրդի հետ հանդիպման ժամանակ ասել եմ, եթե կծակեն այդ կարգի տներ, բնականաբար մենք այդ խնդիրների լուծումը կառավարությանն է եւ կառավարությունը պետք է գտնի լուծումներ կամ տեղում սա իմիջիալոց ասեմ ձեզ, այնտեղ իրավիճակներ են եղել, երբ որ մարդիկ ասել են, ասենք հա մեր տունը սահմանի հետ կապված Հայաստանի տարածքում է լինելու վստահաբար, բայց ասել եթե մենք մտավախություն ունենանք, ասել եմ եթե մտավախություն ունենանք, ձեր մտավախությունն էլ կլսենք եւ գուցե այդ տարբերակներն է կննեն, որ ներքևի թաղի փոխարեն ձեզ առաջարկեն, եթե դուք այդպեսի բան ցանկանաք։ Բայց նաև ուզում եմ ասել, որ սա ընդհանուր առմամբ անվտանգային ռիսկերի նվազեցման շատ էական գործոնն է դառնում։ Բայց վարչապետ, ճանապարհի հետ կապված կարծես փաստաթղթի թարմանը վերցված, ապա դա նշանակում է, որ ընդհանրապես ենթակառուցվածքների շինարարության հետ կապված հարցեր պիտի լուծվեն այս ընթացքում, թե հնարավոր է նաև տարածքների փոխանակման հարցը։ Տեսեք, տարածքների փոխանակման հարցը, դա արդեն ասեցի, որ դա շատ լուրջ հանրակրվեի անհրաժեշտություն ունեցող հարց է։ Եվ այս փուլում, երբ որ ես առաջ անգամ գնացել եմ ոսկեպար եւ ասել եմ, ներկայացրել եմ, այսինքն որ ես ոսկեպար որ գնացել եմ, ինչ եմ ես խոսել, ասել եմ հարգելի ոսկեպարցին, հիմա մենք գնում ենք սահմանազատման եւ ըմբռնումն այն է եւ Հայաստանի Հանրապետության շահերից է բխում նաեւ ԱՄՆ-ի Ադրբեջանի շահերից էլ, բայց մենք մեր տեսակետից ենք նայում, որ մենք ոչ թե հիմա գնանք նոր սահման ստեղծենք, այլ վերարտադրենք խորհրդային միության ժամանակ եղած սահմանները։ Եվ իրենք ասել են, որ որոշ հարցեր են բարձրացրել եւ այդ հարցերի բարձրացած հարցերի մեծ մասը առնվազն այսօրվա այս փուլում հասցեագրված է։ Ես ոսկեպարում մեր ժողովրդին ասի, ժողովրդացից կարողա մենք այնուամենայնիվ հաշվի առնելով, որ մենք սահմանի վերարտադրության մասին ենք խոսում, մենք գիտենք որտեղով անցնում սահմանը, դուք էլ գիտեք, բոլորը գիտեն, էլի եմ ասում, խոսքը ոչ թե 5-ից 10 մետր ճշտության մասին, այլ տեղանքը գիտեն ոնց է, ասի ոսկեպարի համար կարողա սկսենք նոր ճանապարհի կառուցման աշխատանքները, որովհետև մենք անընդհատ դրա մասին մտածում ենք, զգում ենք, որ ոսկեպարի ժողովուրդ հետ քան էլ լավ չի վերաբերում, ասին չէ, պետք չի դա անել։ Ես ասացի շատ լավ, չուզեք, չեն կանի, բայց խնդրում եմ հաշվի առեք, որ առնվազն ինչի մենք այդ ճանապարհը չկառուցենք այն տարածքով, որը վստահ ենք 100% մեր ինքնիշխան տարածքով ենք կառուցում։ Բայց իրանք գնելու համար այս ժամանակը ոչ, դա կապ չունի, սա ընդհանուր մենք այս փուլում որոշում ենք կայացրել, լուծել խնդիրը, մենք ասել ենք, քանի որ պետքա հնարավոր դարձնենք գյուղերում փոխադարձաբար մարդկանց ապրելը, անվտանգ ապրելը, հիմա եկեք մենք զուտ հայտարարության մեջ էլ էր գրված, անմիջապես գյուղերի հատվածի սահմանը, այն սահմանը, որը մեր գնահատմամբ անվտանգությունը ապահովում դելիմիտացիայի բերումով։ Եվ ինչալոց այդ հարցն էլ է շատ քննարկվում, որ բանակը ինչ գործառույթ է իրականացնելու, սահմանը հանձնվելու է սահմանապահներին, եւ ամբողջ ծառայության տրամաբանությունը պետք է փոխվի։ Այսօր արդեն Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահ ծառայությունների ղեկավարները
կապի մեջ են իրար հետ եւ նրանք պետքա պայմանավորվեն նաեւ թե ծառայությունը ոնց են իրականացնում։ Ինչ վերաբերվում է պաշտպանության ապահովմանը, դա արդեն բոլորովին ուրիշ խնդիր է եւ ես այստեղ երբեմն նաեւ խնդրում եմ սադրանքների չտրվել։ Մենք հիմա մեր պաշտպանական պլանները ոչ ենք փռելու սեղաններին տեսախցիկների առաջ ցույց տալ, բայց մեր ակնկալիքը եւ մեր ընկալումն էն է, որ մենք խաղաղություն ենք գնում։ Սա նաև խաղաղության գործընթացի համար շատ կարևոր անկյունաքար է եւ կարևոր է, որ այդ անկյունաքարը բան չարվի, այդ անկյունաքարը այն եւ ընդ որում շատ կարևոր է, որ սա այսօր արդեն Հայաստանը իր միջազգային ընկալմամբ, իր ինքնիշխանության մակարդակով ընկալման էական փոփոխություն է եղել։ Եվ եթե դուք նկատեցիք, երեք կարծեմ մեծ յոթնյակի երկրները հայտարարություն տարածեցին, որտեղ ըստ էության պաշտպանում էին այն սկզբունքը, որը մենք հիմա փորձում ենք կյանքի կոչել։ Իսկ ռուսական հնակետերը դրանց հանելը հանելի հարց կդառնի, թե չէ, եւ առհասարակին դեր ունեն այս։ Գիտեք, ռուսական հնակետերը այդտեղ հայտնվել են մի իրադրության մեջ, մի իրադրության բերումով, այն ինչ որ տեղի է ունենում հիմա, իհարկե իրադրության էական փոփոխություն է եւ իրադրության էական փոփոխությունը կերազդեցություն ունենա բոլոր ուղղություններին։ Պարոն Փաշինյան, դա նշանակում է, որ մենք առաջնագիծ չունենք եւ ունենք սահման, իսկ սահմանը խաղաղության նշան է, իսկ դա նշանակելու է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահներ իրար հետ փոխգործակցելով ինքնուրույն ի վիճակի են լինելու իրականացնել սահմանի պահպանություն։ Պարոն Փաշինյան, տարածված մամլո հաղորդագրության մեջ խոսում էր նաև անկլավների, էքսկլավների մասին։ Խնդրելու եմ դա իմ փոքր մանրամասն է, քան ինչա դա ենթադրում։ Տեսեք, մենք ընդհանրապես Հայաստանում շատ կներեք այս բառի համար ալերգիկ վերաբերմունք կա այդ թեմայի հետ կապված, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ մենք անկլավ, էքսկլավ, անկլավի թեմայից չեն կարող հրաժարվել, որովհետև Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետր ինքնիշխան տարածքի մեջ մտնում է նաև Արծվաշենը, որը էքսկլավ է մեր տեսակետից, անկլավ է Ադրբեջանի տեսակետից։ Եվ ինչ ենք մենք պայմանավորվել, որ մենք պայմանավորվել ենք, որ այդ հարցին անդրադառնալու ենք։ Ինչպես ենք անդրադառնալու այդ հարցին։ Նախ մենք ինչ ենք պատրաստվում անել եւ ինչ սկզբունք ենք գնում սեղանի վրա։ Մենք պատրաստվում ենք դե յուրե հիմնավորել Արծվաշեն անկլավի, էքսկլավի, իրենց տեսակետից անկլավի դե յուրե Հայաստանի Հանրապետության մաս լինելը։ Երբ որ մենք դա կհիմնավորենք, ելի եմ ասում, ոչ թե ես հիմա դա կասկածի տակ եմ առնում, ես ասում եմ, որ աշխատանքային process-ում արդեն սահմանազատման հանձնաժողովները պետքա սեղանին դնեն փաստաթղթերը։ Երբ որ մենք դե յուրե դա կհիմնավորենք, մենք արդեն Արծվաշենի սահմանի սահմանազատում պետքա տեղ ունենա, որովհետև այնտեղ ինքը պարփակված է սահմանով եւ գնանք առաջ, տեսնենք ինչ լուծումներ կան, բայց դա է հարցը։ Հա, ուշադրություն դարձրեք նաեւ, որ երեկվա պայմանավորվածության մեջ արձանագրված է, որ սահմանազատման հանձնաժողովները նախ կընդունեն կանոնակարգը։ Կանոնակարգը համատեղ աշխատանքի այդ կանոնակարգերը կանցնեն ներպետական համաձայնեսման ընթացակարգեր։ Այսինքն ես իհարկե նախնական մեր հետազոտությունը ցույց է տվել, որ ոնց որ թե դա մենք պետք է ազգային ժողովում վավերացնենք, որից հետո պետք է համաձայնեցնենք այն հատվածները, որտեղ իրականացվում են սահմանազատում, սահմանազատման գործընթաց, եւ հերթով այսպես սահմանազատելով գնալու ենք առաջ։ Բայց ես ուզում եմ մի բան ասել, որը շատ կարևոր արձանագրում է այն պայմանավորվածությունը, որը երեք ձեռք է բերվել։ Այդ պայմանավորվածությունը նշանակում է նախնական արձանագրում, քաղաքական արձանագրում Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետր տարածքի։ Սա շատ կարևոր նրբություն է, որովհետև դուք գիտեք, սահմանագիծը շատ երկար է, որովհետև մենք հիմա կարող է տպավորություններ ունենանք, հա, Կիրանցի օրինակ կամուրջը եւ Կիրանցում, ասենք մենք հնարավոր է, ելի եմ ասում, հնարավոր է, մենք կարող ենք 1 2 3 4 գուցե տների հետ կապված խնդիր ունենանք։ Եթե այդ խնդիրը ունենանք, սա շատ կարևոր արձանագրում է, դա երբևէ ոչ մի պարագայում չի նշանակում, թե մեր տարածքը 29743 քառակուսի կիլոմետրից պակասեց այդքան հատվածով, բացարձակապես։
որովհետև ամբողջի բալանսի մեջ դա իհարկե պահվելու է եւ պահպանվելու է եւ սա որևէ հարց չի առաջացնում, առնվազն քաղաքական արձանագրումը դա է։ Հիմա մնում է որ աշխատանքային մակարդակով մենք գնանք այսպես կտոր-կտոր սահմանները արձանագրենք եւ գանք առաջ։ Քանի որ ճանապարհ կար նշում, որ մինչեւ հուլիսի 1-ը պետք է համաձայնեն դրի հա կանոնակարգը սահմանազատման։ Հիմա ստացվում է, որ դրանից հետո հնարավոր, այսինքն այս 4 գյուղերը արվում են այդ կանոնակարգումից դուրս, մինչեւ դա։ Ոչ, այս 4 գյուղերը, այո, այս 4 գյուղերը արվում են մինչեւ դա որպես նախնական գործողություն, բայց այս ընթացքում շատ կարևոր է արձանագրել, որ համաձայնեցվել են կանոնակարգի հիմնարար սկզբունքները, մասնավորապես եթե դուք փաստաթղթում տեսել եք, այնտեղ մենք ունենք արտահայտություն, սահմանազատման հիմնարար սկզբունք բառնա, չէ՞, ոնց որ օգտագործա, հիմնարար սկզբունք, որը կարձանագրվի նաև կանոնակարգի մեջ։ Այսինքն սա մենք որպես նախնական սահմանագծում իրականացրել ենք, նախնական փուլում, որպես մեկնարկ սահմանագծման, եւ այս ընթացքում սահմանազատման հանձնաժողովների 8 հանդիպումների ընթացքում, մենք շփումների ընթացքում նաեւ տեսել ենք, թե գործնականում կանոնակարգը ինչ խնդիրներ պետք է լուծի, որովհետեւ շատ է, չէ՞ լինում, որ մենք նաեւ Հայաստանում ընդունում ենք որոշումներ, օրենքներ, հետո կիրառելիս գնում ենք, տեսնում ենք մի շաբաթից բանի կարիք կա, փոփոխության կարիք կա։ Եվ եթե ներպետական ընթացակարգերում դա ինչ որ ձևով տանելի է, բայց քանի որ միջպետական արդեն հարաբերություններ են եւ այնտեղ բաներ եւ դրանք գնալու են ըստ ամենայնի վավերացման եւ դրանք պրակտիկ նշանակությամբ փաստաթղթեր են եւ դրանք հեշտ չի լինի ամեն անգամ գնալ մի իրավիճակի կանգնել, որը կարգավորված չի, էլի հետ գնալ զրոյից պայմանավորվել գնալ նորից խորհրդարաններում վավերացնել, դրա համար այս, եթե կոպիտ ասենք, մի հատ պիլոտային շրջանով մենք տեսնում ենք, թե սահմանազատումը ինչ ներողություն եմ խնդրում, բայց մենք երկուստեք փորձ չունենք իրար հետ սահմանազատման, սահմանազատման ամենը ասում չնշանակելու ամրագրել քարտեզները, կոնկրետ ոչ թվականի քարտեզներով, ոչ ինչի դե արդեն հասկացտերը այդ, այսինքն դրանից դուրս արդյոք այստեղ վտանգներ չկան։ Ոչ, հենց այդ ամբողջ խնդիրը, հենց այդ ամբողջ խնդիրը, որ երեկվա արձանագրությամբ մենք հիմնարար սկզբունքը ֆիքսել ենք, հարգելի գործընկեր, եկեք մի մասին կա կոնկրետ բանանով, տեսեք ասում ենք, որ սահմանը պետքա վերարտադրվի Ալմատի հռչակագրի հիման վրա։ Ինչ է ասում Ալմատի հռչակագիրը, ասում է, որ խորհրդային միության փլուզման պահին գոյություն ունեցած ադմինիստրատիվ սահմանները վերենացվում պետական սահմանները։ Հիմա մեր խնդիրը գնալ տեսնել, թե որոնք են դեյուրը, այն դեյուրը գոյություն ունեցող փլուզման պահին այն սահմանները եւ որ քարտեզների վրա են դրանք արտահայտված։ Հիմա կոնկրետ կոնկրետ էս կան ես ձեզ հիշում եմ, ձեզ չէ, բայց խորհրդանի անդամից ասել եմ, որ մեր սահմանները իրանք մի թվականի քարտեզով չեն։ Հիմա տեսեք, օրինակ, նախկինում գուցե իրադրության այլ լինելու պատճառով ինչ-որ դժվար էր այս ներկայացնելը։ Հիմա տեսեք, օրինակ 2024 թվականին որոշվում է բաղանի սայրում ոսկեպար աշաղը, ոսկի ասկիպարա, գիրանց խերեմլի ինչ որ հատվածներ, ստեղ մենք ունենալու ենք 24 թվականի քարտեզ հիմնված նախկին որևէ քարտեզի վրա, այս լինելու է 24 թվականի քարտեզը։ Այս տարի հնարավոր է մենք այլ հատվածներ սահմանագծենք, ինչ որ սահմանագծենք կֆիքսվի 24 թվականի քարտեզով, բայց ակնհայտորեն մենք այս տարի ամբողջը չենք ավարտելու, չէ՞, 25 թվականի քարտեզը լա լինի, մեծ համանականությամբ 26 թվականի քարտեզել է լինելու։ Հիմա 2050 թվականին, որ հարցնեն, որ թվականի քարտեզով է որոշված Հայաստանի Հանրապետության, ֆիքսված Հայաստանի Հանրապետության սահմանները, չի լինելու մի տարեթիվ, որը տասենք ու դրանով փակվի ամեն։ Ադրբեջանը համաձայնել է ամբողջ սահմանազատումը անել Ալմաաթի հռչակագրի հիման վրա։ Հարց եք տալիս։ Դա արդեն պաշտոնապես արձանագրվել է։ Ամբողջ, այսինքն ոչ միայն այս հատվածում, այլ ամբողջ։ Ուրեմն երեկվա, բայց էդ եմ ասում, երեկվա արձանագրության ամենակարևոր քաղաքական արձանագրումն այն է, որ Ալմատի հռչակագիրը դառնում է
բազային սկզբունք Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանազատման գործընթացի համար եւ դա արձանագրվելու է կանոնակարգում։ Ինչու այդ դեպքում այնտեղ նշվում կա, որ խաղաղության այլ կարգավորումներ կարող են ընդհանրապես լինել։ Տեսեք, այնտեղ ի՞նչ է գրված։ Գրած է, եթե խաղաղության պայմանագրի մեջ այլ սկզբունք կհամաձայնեցվի կանոնակարգի մեջ, կհամապատասխանեցվի դրան, դա ի՞նչ է եւ ինչի համար է եւ ինչու այդպես։ Մի պարզ պատճառով սահմանազատման հանձնաժողովը ինքը ֆիքսում է, որ ինքը խաղաղության պայմանագիր բանակցող ֆորմատ չի։ Ինքը զբաղվում է զուտ սահմանազատման հարցերով։ Եվ խաղաղության պայմանագիրը բանակցվում է ուրիշ ձևաչափում, եւ խաղաղության պայմանագիրը իր իրավական կարգավիճակով շատ ավելի բարձր փաստաթուղթ է, քան սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգը ակնհայտորեն։ Հիմա իրանք ինչ են ասում, ինչ են կարծանագրել, ասում են, որ եթե այս կանոնակարգը, որ հիմա մենք կվավերացնենք, մենք չգիտենք խաղաղության պայմանագիրը երբ կստորագրվի։ Երբ որ խաղաղության պայմանագիրը, որը իր իրավական նշանակությամբ ավելի բարձր նշանակության պայմանագիրը կընդունվի եւ որոշակի հակասություններ ի հայտ կգան, ոչ թե խաղաղության պայմանագիրը պետք է համապատասխանեցնել կանոնակարգին, այլ կանոնակարգը պետք է համապատասխանեցնել խաղաղության պայմանագրին ակնհայտորեն։ Սա է խնդիրը։ Պարոն Փաշինյան, սահմանագծման հետևանքով մենք կունենանք յուղեր, որոնք կզրկվեն ճանապարհից։ Ոչ։ Ոչ, այսօր էլ, այսօրվա իրավիճակով ես խոսում եմ այսօրվա իրավիճակի մասին, որը ինչ որ երեք պայմանավորվել է։ Հիմա եթե նույնիսկ իրանցի հատվածում մենք այդ խնդրահարույց մի կիլոմետր ճանապարհը չտեղափոխենք, այսօր Կիրանցը Աճարկուտ գյուղով ունի ճանապարհ, այսինքն այդ ճանապարհը գործում է եւ մենք սկսում ենք այդ ճանապարհի նորոգումը։ Ոսկեպարի հետ կապված սկզբունքորեն չենք կարող ասել, որ այն ամբողջական տարբերակում էլ կզրկվի, որովհետեւ ոսկեպար բաղանից նոյեմբերյան ճանապարհը կա, բայց խոսքը կարող էր լինել ոսկեպար Կիրանց ճանապարհի մասին, բայց այս փուլում սահմանազատման այդ հատվածը, ինչպես տեսակ, այս փուլում չի իրականացվում, եւ հետեւաբար այդ խնդիրը չկա, բայց մյուս կողմից ես մեր ոսկեպարի սիրելի մեր բնակիչներին խնդրել եմ, իրենք ասել են, որ մենք չենք ուզում նոր ճանապարհ լինի, որովհետեւ դա հոգեբանական առումով խնդիր է մեզ համար, ասեմ լավ, եկեք սենց անենք, որ եթե կլինեն ինչ որ առաջարկներ, մշակումներ եւ այլն, թող նախարարությունը, ճարտարապետական խումբը գա, ձեզ հետ նստի, խելքի տանք նայենք, թե ինչ լուծումներ կարող են լինել, որովհետեւ մեր խնդիրը, տեսեք, շատ կարեւոր է, մեր խնդիրը միայն ոսկեպարի ճանապարհի հարցը լուծելը չի, մեր խնդիրն է, որ ոսկեպարով միջպետական ճանապարհ անցնի, որովհետեւ մենք էլ ենք պայմանավորվել։ Ընդ որում այդ ճանապարհը, այլ եմ ասում, Վրաստանի հետ մենք միջպետական ճանապարհ ունենք, արդեն նորոգել, ավարտել ենք ավարտական փուլը։ Իսկ այս դեպքում խնդիր չի առաջանա, արդյոք մենք ենք այդ ճանապարհում անվտանգությունն ապահովում, թե եւ որքանով է սա։ Կներեք, բայց մի րոպե, կներեք։ Մենք ենք մեր ճանապարհներում անվտանգություն ապահովում։ Այսինքն այստեղ որևէ վտանգ չի կարող լինել։ Երկրորդ պայմանավորվածությունից ելնելով։ Գիտեք ինչ։ Մենք ապրում ենք 2024 թվականի ապրիլին։ Եվ նման հարցերը ցավոք սրտի չունեն միանշանակ դրական, ինչ ասիք, ասիք, որ որևէ խնդիր, մենք վտանգավոր, որքանով է երեք ժամանակից աշխարհը ընդհանրապես վտանգավոր տեղ է, եկեք դա արձանագրենք սկզբից։ Մենք խոսում ենք վտանգների, ռիսկերի նվազեցման մասին եւ մեր ինքնիշխանության եւ անկախության զարգացման մասին։ Եվ այս որոշման իրականացումը մեր ինքնիշխանությունը մի աստիճանով այս պայմանական բարձրացնելու է բոլոր առումով, Հայաստանի միջազգային հեղինակությունը, Հայաստանի տարածաշրջանային հեղինակությունը, Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում շատ բան է փոխվելու, շատ տեղերում շատ բան է փոխվելու, բայց ես նաև ուզում եմ մեր ուշադրությունը հավիրեմ այն փաստի վրա, որ ակնհայտորեն կան ուժեր, որոնք չեն ուզում, որ Հայաստանի ինքնիշխանությունը զարգանա, նրանք ուզում են, որ Հայաստանի ինքնությունը կամ պետականությունը զարգանա ֆորպոստի տրամաբանությամբ, եւ ամեն ինչ անելու են, որ Հայաստանը իր ինքնիշխան որոշումը իրագործելու հնարավորություն չունենա, այդ թվում խաղալով մարդկանց հույզերի հետ եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց ես շատ ես առումով ես
նաև հանգիստ եմ, որովհետև ոսկե եւ ոսկեպարի մեր ժողովրդի հետ եւ Գիրանցի մեր ժողովրդի հետ խոսել եմ։ Գիրանցի դեպքում այսպիսի խնդիր կա, որ մենք չենք դրել այդ բուն քարտեզը։ Մարդիկ ստեղ ես հասկանում եմ, որ խոսակցությունների ժամանակ քարտեզ ասելով իրանք մի քիչ ուղղորդվել են Google-ի քարտեզով, բայց աշխատանքային քարտեզներ, ճիշտ է, ես ինձ հետ տարել էի, բայց ընենց ստացվեց, որ մենք շատ մանրամասն չբացեցինք, թե տեսնենք, իսկ էդ էլ էր նաև, որովհետև հիմա սա աշխատանքային պրոցեսը։ Եթե մենք օրինակ ասենք, լինեն տների հարցեր եւ դա քաղաքականացնենք, դարձնենք միջազգային հարց, ես երաշխավորում եմ, որ շատ 10 անգամ կբարթանա։ Իսկ եթե մենք դա աշխատանքային մակարդակով հանգիստ նորմալ աշխատանքային միջավայրը պահելով Ադրբեջանի համանազատման հանձնաժողովի հետ, իմիջիալով ես ուզում եմ գնահատանքի խոսքեր ասել, համանազատման եւ համանազատման հարցերով Հայաստանի եւ Ադրբեջանի համանախագահների, ովքեր ես պատկերացնում եք, չէ՞, իրանք ինչ միջավայրում են աշխատում եւ և ինչպես ասում են, աչքով չտամ, բայց նրանց հաջողվելա շատ շատ լավ աշխատանքային մթնոլորտ ստեղծել, կենտրոնանալ խնդրի վրա եւ այդ խնդրից ծակող հարակից խնդիրների վրա։ Իհարկե քննարկում են սահմանային անվտանգության հարցեր, իհարկե քննարկում են, որ սա միայն սահմանազատման խնդիր չի, մենք երկուստեղ պետք է ապահովենք, որ սահմանի երկու կողմերում մարդիկ ապրեն, որտեղ մենք չգիտենք կամ մեր մենք չենք էլ ուզում որոշենք կամ խորոշենք, ես բերքաբերում ասացի։ Սիմնկալումն էնա, որ ժողովուրդը պետք է սահմանը լինի եւ պետք է անցակետ լինի, դուք կորոշեք։ Եվ Ադրբեջանի այդ գյուղերում ապրող ժողովուրդը եւ դուք կորոշեք։ Դուք ուզում եք իրար հետ շփումներ ունենալ, տնտեսական գործակցություն ունենալ, թե չէ։ Եթե ուզում եք, շատ լավ, եթե չեք ուզում, էլի ձեր որոշումն է։ Բայց ես նաեւ ուզում եմ արձանագրեմ, տեսեք, մենք 2021 թվականից խաղաղության օրակարգ ենք որդեգրել, եւ մեզ անընդհատ ասում էին, եւ մենք էլ ենք դա տեսնում, որ խաղաղության օրակարգը, այո, մենք ասում ենք, բայց մեզ պետք են նաեւ կոնկրետ գործողություններ, կոնկրետ արդյունքներ։ Եվ վերջին 4 ամսվա ընթացքում մենք երկու շատ մեծ արդյունք ենք արձանագրել։ Առաջինը 32 գերեվարված մեր եղբայրներն են վերադարձել, եւ մենք առաջին անգամ անկախ Հայաստանի եւ Ադրբեջանի պատմության մեջ մենք պայմանավորվել ենք սահմանի գից։ Եվ ընդ որում շատ կարևոր է արձանագրել, որ մենք հիմա ոչ թե ստեղծել ենք այդ սահմանի գից, մենք ընդհանրապես ընդամենը վերարտադրել ենք այն, ինչ որ խորհրդային միության ժամանակ եղել է։ Հիմա նյարդը ինչի հետ է կապված։ Նյարդը նրա հետ է կապված, որ միշտ կա 5 մետր, 10 մետր, 15 մետր, 20 մետրի բան, շեղու։ Երբ որ այդ շեղումը մի տեղ է, որը ամայի տարածքը մարդիկ չեն ապրում, եւ այդտեղ մարդկանց անձնական տարածք չի մուտ գործում այդ պրոցեսը, դա պարզ է շատ ավելի հանդարտ է։ Բայց մենք էլ եմ ասում, հիմա խոսում ենք եւ տեղանքների հետ, որտեղ ըստ էության գյուղերը համարյա իրար մեջ մտած են եղել, եւ հնարավորություն չկա այդտեղ սահմանը այնպես քաշել, չկա ուղղակի այդ հնարավոր։ Ոնց էլ անենք, ընդ որում մենք պետք է հասկանանք, որ այն մյուս կողմում էլ այդ նույն խնդիրը կա։ Սահմանապահների արկայություն նշանակում է կրակոցների բացառում։ Սահմանապահների արկայությունը նշանակում է, ես այս վերջերս խորհրդակցություններից մեկի ժամանակ, գիտեք, ինչ զավեշտալի եւ ցավալի բան է, հա։ Ես խորհրդակցություններից մեկի ժամանակ ասացի, Սյունիքի մարզում, այնտեղ որտեղ սահմանապահներն են ծառայություն իրականացնում, ըստ էության հրադադարի ռեժիմի խախտումներ 2020 թվականից միջև օրս չեն եղել, եւ թե հաջորդ օրն էր, թե նույն օրն էր այդ սահմանի հետ միջադեպ եղավ։ Դրա համար որ հարցը տատտվեցիք, ես միանգամից լարվեցի։ Մեծ հաշվով, այո, պետք է այդպես լինի, որովհետեւ սահմանապահի ծառայության էությունն էնա, որ ինքը մեծ հաշվով կրակելու անհրաժեշտություն պետքա չունենա։ Ընդ որում չեմ բացառում, որ պետքա սահմանապահները պայմանավորվեն ծառայությունը այնպես իրականացնել, որ իրենց մեջ լինի վիզուալ կոնտակտ եւ նաեւ անընդհատ կոնտակտ, որովհետեւ այնուամենայնիվ սահմանի պահպանությունը, եթե հիմա օրինակ Հայաստան-Վրաստան սահմանի, սահմանի պահպանությունը համատեղ խնդիր, որովհետեւ եթե սահմանը խախտ տեղավ, էական չի որ կողմից, դա խնդիր է եւ իրենց համար եւ մեզ համար։ Եվ հետեւաբար, եթե գնում ենք խաղաղության տրամադրությամբ, իսկ մենք գնում ենք խաղաղության տրամադրությամբ,
մենք պետք է հետևական այս քայլերով գնանք առաջ։ Երեք հուսական հարցակարարն ասել է, որ կհանդիպեք, հանդիպում կլինի, հա, հայկական եւ ռուսական կողմի միջեւ։ Երկշաբթի էլ Ադրբեջանի նախագահն է գնում Մոսկվա, հանդիպում ծրագրում է։ Հանդիպում կլինի, որովհետեւ մենք չհանդիպելու պլաններ չունենք, բայց երբ կոնկրետ ոնց, այս բան չեմ կարող ասել։ Իսկ համանապահները կոնկրետ քննարկի հետ ընթացքում հենակետերի հետ կապված 20 թվականից հետո Հայաստանում տեղադրել։ Դե ես չեմ կարծում, թե այդտեղ քննարկելու շատ մեծ թեմաներ կան, որովհետև ակնհայտ է, որ եւ ընդ որում էլի ուզում է, հա՞։ Այն ինչ որ ասացի։ Այն ինչ որ ասացի։ Այո, այո։ Սահմանապահների տեղակայման հետ կապված ինչ որ ժամկետներ կան Պաշինյանը։ Ինձ թվում է, մենք դա պետք է շատ արագ անենք, որ ինչ իմաստ ունի։ Այսինքն նախ մեր զինվորականներին հնարավորություն տանք մի քիչ ծանրաբեռնվածությունը նվազեցնել, եւ երկրորդն էլ հնարավորինս արագ պետք է անել, բայց հիմա պետք է սահմանը ըստ էության, գիտեք, իմ կարծիքով պատմական բան է տեղի ունենալու։ Պատմական բան է տեղի ունենալու, եւ եթե ես ճիշտ եմ հասկանում, չեմ բացառում, որ այդ սահմանագծերին կհայտնվեն սահմանային նախնական որոշակի նշաններ նաեւ, որը մի կողմում գրած կլինի Հայաստանի Հանրապետություն, մյուս կողմում գրած կլինի Ադրբեջանի Հանրապետություն։ Ես ուզում եմ մենք գնահատենք սա շատ էական եւ շատ լրջագույն փոփոխություն է։ Սա ոչ թե մենք հասանք այն կետին, որտեղ ուզում էինք հասնել, այլ մենք ոտք դրեցինք այն ճանապարհի վրա, որով մենք պետք է հասնենք։ Այս պահին հիշեցի 25-րդ սաղմոսումը, չէ՞, ասում ոտք մի մուրջ ճանապարհների վրա թող լինի։ Հիմա մեր ոտքը ոնց որ թե դրվեց ուղիղ ճանապարհի վրա, եւ շատ կարեւոր է այդ ճանապարհից չխոտորվել։ Պարոն Վարչապետ, մի հատ ճշտոց հարցը դարձրել, հաստորեն հիմա առանց կանոնակարգը հաստատելու դեռևէ ժամանակատար արվում է սա, ուղղակի այս ընթացքում հենց այդ կանոնակարգը հաստատելու ձևավորելու այդ թվում մենք աշխատանքային մակարդակում մենք աշխատանքային թեզ մեկում գրած էր պիլոտային բան, պիլոտային սահմանազատում, բայց հետո մտածեցինք, որ այդ բառից երկուստեք եկան կենբանից, բայց էության մեջ ինքը է դա։ Առանց կանոնակարգի իմաստ ունի։ Առանց կանոնակարգի, բայց թուղթ է ստորագրված, հասկանում եք, ստորագրության հիման վրա։ Հիմա մենք Ալմատի հրճակագիրը վերել ենք, ֆիքսել ենք, և արձանագրության մեջ, եթե դուք հաղորդագրության մեջ տեսաք, որ ստորագրված է արձանագրություն հանդիպման։ Հանդիպման մեջ բազային արձանագրության և մամլո հաղորդագրության մեջ էլ այդ բազային սկզբունքները ֆիքսել են։ Հիմա գնալու ենք բազային սկզբունքները տեղում իրագործենք, այս ընթացքում մեր ուտակած փորձը, պոզիտիվ փորձը տանելու ենք, ձևակերպելու ենք կանոնակարգի մեջ, արդեն բերելու ենք խորհրդարան, եթե ես ճիշտ եմ հիշում, կամ ամենան դեպս այդ փաստաթուղթը դառնալու է քննարկման առարկա, որից հետո արդեն դառնալու է սահմանազատումը ինստիտուցիոնալ գործընթաց։ Գնական հարցերը ուղղակի իրանցի ժողովուրդը, որ ասում էին, գալիս է սահմանը հենց դպրոցի կողքը, իսկապես եթե կամուրն են անցնում այն կողմ, հատորեն իրոք դպրոցի կողքով են, որ նորակառույց դպրոցի։ Այս պարագայը մարդկանց այդ հոգեբանությունը իվերջո ինչպես էլ իրանք պետի կարողանան, դուք ինչ առաջարկում եք այս։ Շատ պարզ առաջարկ, որ նրանք պետք է հոգեբանական այդ տրանսֆորմացիան տեղի ունենա, որ առաջնագիծը չկա այլևս, եւ կա պետական սահման, հասկանում եք։ Եվ սա ամենակարևոր հաջողությունն է եւ ամենակարևոր ձեռքբերումն է, որ կարելի է ունենալ որևէ բնակավայրի եւ երկրի անվտանգության ապահովման մեջ։ Իհարկե, եմ ասում, ժամանակակից աշխարհում այդպիսի ամուր երաշխիքներ չկան, դուք տեսնում եք, որ սահմանները շատ հաճախ, բայց եթե մենք մեր դինամիկայի մեջ նայենք, որ մենք այդ անկյունաքարի վրա կարողանանք կառուցել, մենք այդ ուղղությամբ պետք է գնանք, եւ հոգեբանական փոփոխությունը պետք է տեղի ունենա, որովհետեւ ասում են, որ բանակը այդտեղից դուրս գա, բանակը այդտեղից դուրս գալը լավ բանի նշան է, վատ բանի նշան չի։ Գալիս են սահմանապահները, այդ սահման առանց պահպանության չի մնում, եւ այն ինչ որ այսօր համարվում է թերություն,
կամ հոգեբանական խնդիր, ես հույս ունեմ վաղը մյուս օրը դառնալու է մեծ առավելություն, որովհետև այդ ճանապարհները աշխատելու են, տնտեսական ակտիվություն առնելու եւ զարգանալու են ի վերջո այդ գյուղերը։ Այսօր Կիրանցում Բերքաբերում մեր 16 միլիոնի դրամի ծրագրով տներ են կառուցվում։ Մենք ինչի՞, դուք կարա՞ք ասեք, մենք ինչու պիտի 16 միլիոնի ծրագիրը տանենք հենց հատկապես Ոսկեպարի, Կիրանցի, Բերքաբերի, Բաղանիսի, մյուս սահմանա մերձ գյուղերի գյուղերում այդ ծրագիրը իրականացնենք, եթե մեր ռազմավարական ընկալումը այդ գյուղերի ապագայի հետ կապված բան չլինի, լավատեսական չլինի։ Հասկանում եք, մենք ուզում ենք, որ այս տրամադրության փոփոխությունը տեղի ունենա։ Եվ մենք հույս ունենք, որ նաև ինչ պետք է, եւ մենք խոսանք անդադ մարդկանց հետ, խոսում ենք։ Ես ուզում եմ, որ մենք մի բան արձանագրենք, երեք շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել, որը կարող է շրջադարձային նշանակություն ունենա, ոչ թե կարող է ունենալու է շատ շրջադարձային նշանակություն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, անկախության զարգացման, անվտանգության եւ բարեկեցության զարգացման համար։ Նույնի միջալոց վերաբերվում է Ադրբեջանի, նույնը վերաբերվում է տարածաշրջանի։ Սա այն դեպքն է, երբ որ տեղի ա ունեցել քաղաքական համաձայնություն, եւ քաղաքական համաձայնությունից գոհ են երկու կողմերն, որովհետեւ երկու կողմեր կարող են ցույց տալ կոնկրետ ինչ են ստացել իրենք, եւ կարճաժամկետ եւ երկարաժամկետ առնել։ Շնորհակալ եմ։